ԱՄՆ-ի թիրախը այս պրոյեկտում նախ եւ առաջ Իրանն է, Իրանի խնդիրը լուծելը, Իրանին փորձել ստիպել գնալ զիջումների, ցույց տալով, որ եթե դու ինքդ չբացես ճանապարհը միջազգային տրանզիտի, նաև քո էներգառեսուրսների, ինչը կենսական է այսօր աշխարհում, մենք դա կանենք շրջանցելով եւ այսպես քեզ շրջափակելով բոլոր կողմերից։ Մենք ինչպես գիտենք Մերձավոր Արևելքում կա այդ դաշնակցությունը ԱՄՆ-ի հետ, ամբողջությամբ Իրանը այդ կողմից շրջափակված է։ Արևելքում դե Չինաստանն է փորձում իր ազդեցությունը տարածել, հյուսիսում Ռուսաստանը։ Եվ իսկապես մենք հայտնվել ենք այդ հորձանուտում, բայց Ադրբեջանը այդ առիթը օգտագործելով, հասկանալով, որ ինքը գերկարևոր է բոլորի համար դարձել, որովհետև ինքը միակ երկիրն է, որ միաժամանակ սահման ունի Ռուսաստանի եւ Իրանի հետ, Հայաստանը, Հայաստանի հետ նաև Վրաստանն է, եւ դա չէր պատահական, որ Վրաստանը այսօրն է հայտնվել։